նախագիծ գրի։ Ինչի որ Նիկոլը այսօր բերի քրեական դատավարության կամ քրեական օրենսգրքի մի հատ իդեալական նախագիծ, վաղը սրբազաններին չի նստացնելու, վաղը որևէ բարերարի չի նստացնելու, վաղը չի փորձելու երկրի նախկին նախագահներին սևացնել, ձեզ չի փորձելու կալանավորել, լռեցնել, չեն փորձելու որևէ մեկին ծեծի ենթարկել, ինչպես Սամվել Վարդանյանին են արել ոստիկանների ներկայությամբ այդ ուղեկցող մեքենայում։ Անելու են այդ ամեն ինչը։ Հետևաբար մենք այդ ձևականության կողմնակիցը չենք, մենք այնտեղ ենք սրանից ազատվելու։ Այո, ուզում ենք փորձել ամեն հնարավոր տարբերակը։ Ես նորից եմ կրկնում, բազմաթիվ անգամ էլ ասել եմ, գրզոյի, շիշ բռնողի, ով կա այնտեղ, ձուկ բռնողի, էլ ինչ բռնող կա այնտեղ, որևէ մեկի գիտակցության ինչ որ տենց հենց այս պահին փայլատակելու կամ հայրենասիրության վրա որևէ մեկը երաշխիք չի տվել, կամ ես դրա մասին էլ չեմ խոսում։ Միշտ եմ խոսել, նույնիսկ այն ժամանակ, երբ որ դեռևս չկար այս անվստահության գործընթաց։